Ողջունում եմ բոլորին, հուսամ լավ եք, հայեր ջան։ Ինչպես խոստացել էի ժամը 8-ին, օգոստոսի 23-ին, կիրակի օրը միանամ և խոսեմ փաստերով։ Բայց առաջուց ես կուզենայի խոսենք մեր շատ սիրելի չակերտավոր ընդդիմության մասին, հա։ Ուրեմն, շատ սիրելի չակերտավոր ընդդիմություն, շատ ուշադիր լսեք, թե ես ձեզ ինչ եմ ասում և ձեր ականջներին օղ արեք։ Կլինի ավագանու անդամներ, թե Ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինք, որ գծից ուզում ա լինի, սսկվեք, նստեք տեղներդ։ Ոչ մեկ ինձ մի գրեք, մի սրտաշահեք, թե մենք, մենք, մենք։ Իմ առաջի պայքարը, իմ առաջի կռիվը ձեր քաղաքական դեմ ա, նախկին իշխանության և Ռուսաստանի գործակալների դեմ ա, որ հեռանաք քաղաքական դաշտից ընդմիշտ, կներեք, հայր ջան, մի փոքր այսպես լարված վիճակ է, իսկ հիմա վերադառնանք փաստերին և խոսենք այն ամենի մասին, ինչը որ երեկ բարձրաձայնվեց, և իհարկե վաղը այս ամենին ընթացք տալու պահանջով։ Տեսեք, այս ամենը սկսվեց 23 թվականին, օգոստոսի 1-ին, երբ որ ես ընդունվեցի քաղաքապետարան շինբարեկարգման վարչությունում որպես ինժեներ։ Եվ հոկտեմբեր ամսին ինձ փոխանցվեց մի շինհրապարակ, որը որ նախկինում անվանվում էր 11 պոլիկլինիկա, իսկ հիմա Նոր Արաբկիր առողջական կենտրոն։ Սա փաստերից մեկն է, շինհրապարակներից մեկը, բայց այսօր կխոսանք սրա մասին և հետագայում տեսնենք, թե ինչ ընթացք և ինչ առաջխաղացում կա, հա, արդյունք կա։ Եվ այդտեղ լինելով ծավալաթերթ, որ ես պետք է գնայի շինհրապարակ և ստուգեի աշխատանքները, որը որ մոտ 50%-ով արդեն արված էր, ես նկատեցի ծավալաթերթում օդորակիչների քանակ։ Ծավալաթերթում նշված էր օդորակիչները Fujitsu ֆիրմայի դրսի բլոկը, այսպես ձեզի ցույց տամ, դրսի բլոկը 750 հազար դրամ, իսկ ներսի բլոկը, դա էլ ցույց տամ մոտիկից ձեզ, այսպես, 450 հազար դրամ։ Ընդհանուր երկուսը իրար հետ կազմում է, և այնտեղ բլոկներ էլի կան, 800 հազար դրամանոց, մոտ չորսը կտոր։ Ընդհանուր ներսի և դրսի բլոկները կազմում են 1 միլիոն 200 հազար դրամ։ Fujitsu ֆիրմայի, բայց շատ կարևոր, կողքը ավելացված էր կամ համարժեք։ Եվ այդպես 100-ից ավել կտոր։ Եվ տեսնում եմ, որ շինարարը տեղադրել է Media ֆիրմայի օդորակիչներ։ Ես հետաքրքրվում եմ սոցկայքերում, նայում եմ, հա, թե Media ֆիրման ինչ արժի, այդ ժամանակ մոտ այդ պարամետրերով, հա, այդ տեխնիկական բնույթով Media ֆիրմայինը ներսի և դրսի բլոկը իրար հետ կազմում էին մոտ 110-ից 130, 140 հազար դրամ։ Երկուսը իրար հետ։ Եվ չհամաձայնվելով այդ փաստին, մոտեցա մեր վարչության պետին, ասեցի, այսպես, այսպես, տված է ծավալաթերթում Fujitsu ֆիրմա, բայց շինարարը տեղադրել է Media ֆիրմա։ Իհարկե, շեշտելով, որ կամ համարժեք։ Քանի որ այդ ժամանակ ես շատ հմուտ չէի աշխատանքի վերաբերյալ, վարչության պետը ասեց, որ կամ համարժեքը դա ֆինանսականին չի վերաբերվում, դա տեխնիկական բնույթին է վերաբերվում։ Եթե տված է սենյակին 2 կիլովատանոց օդորակիչ, շինարարը դնում է 2 կիլովատանոց օդորակիչ։ Այդտեղ արդեն ֆիրման կապ չունի։ Չնայած ես հետո պարզեցի, որ ֆիրման կարող է կապ չունենալ, բայց և որակը, և բանը, այդ վոլտը, կիլովատերը պետք է համապատասխանի։ Իհարկե, Fujitsu ֆիրման և Media ֆիրման մենք չենք կարող համեմատել։ Այսինքն, Եթե մեկ կոմպլեկտին տված է եղել 1 200 000, իսկ շինարարը տեղադրել է 120 000 դրամով, այսինքն ծախսելով դրա 10%-ը, կներեք, էլ փողերի լվացում այդտեղ էլ ոնց է լինում։ Եվ ընդհանուր արժեքը ասեմ ձեզ։ Հետո եղավ իհարկե համադրում, համադրում եղավ, հայեր ջան, դեկտեմբերի 25-ին։ Ես այդտեղ նաև շեշտեմ, որ կարողացա 16 միլիոն, եթե չեմ սխալվում, տնտեսում տամ, քանի որ շինարարը այնտեղ մի փոքր գլուխ գովեց, հա, ասես Տիգրան ջան, ես տեղ կա տված ա եղել 2 կիլովատանոց օդորակիչ, ես տեղադրել եմ 2.2, ավելի հզորը։ Ասեցի հոп, եթե չի համապատասխանում նախագծին, ես նոր արժեք կուզենամ նախագծողից արդեն մեդիա ֆիրմայի գնով, արժեքով։ Նախագծողը ինձ տալիս է այդ չհամապատասխանող օդորակիչների նոր գինը եւ այդտեղ ես կարողանում եմ մոտ 16 միլիոն տնտեսում տամ այդ աշխատանքների վրա։ Եվ ընդհանուր արժեքը էս 88 կտորը, որ արդեն համաձայնագրով հաստատվում է, որ պետք է վճարվի շինարարին 88 կտորին, ընդհանուր արժեքը կազմում է 48 միլիոն 200 հազար դրամ, որը որ շինարարը ծախսել է, ըստ իմ հաշվարկի, 6.6 միլիոն դրամ, այսինքն մոտ 42 միլիոն, 41 միլիոն հօդս ա ցնդել։ Չկա այդ գումարը։ Ում ա գնացել՝ շինարարին, թե ինչ որ X-ին։ Ես սկզբից նաև ասեմ, հայեր ջան, ես ոչ մեկին չեմ մեղադրում։ Ես փաստերն եմ ներկայացնում։ Մեղադրողը դա օրինապահ մարմինն է, որին որ ես հաղորդում կտամ, իրանք կզբաղվեն գործով։ Սա գործերից մեկն է եւ սրանով մենք ընթացք ենք տալու այս գործին։ Վաղը ես էթալու եմ, չգիտեմ, հակակոռուպցիոնը կլինի, թե ԱԱՑ-ն կլինի, այնտեղ հաղորդում կտամ այս թղթերով, թող իրենք զբաղվեն եւ անպայման ձեզ տեղյակ կպահեմ ընթացքը, թե ինչ է արվում, ինչ արդյունքի ենք հասել եւ արդյոք մեղավոր կա եւ պատժվում է թե ոչ։ Դա այդպես։ Եւ հենց այստեղից, այս շինհրապարակից սկսվեց իմ, կոպիտ ասած, սև օրերը ինձ ուղղված քաղաքապետարանի կողմից։ Լարվածություն եւ նման բաներ։ Էս ամենը, էս էր ամենը, հայր ջան։ Այն որ ձեզ ուզում էի այս մի գործը ներկայացնել, դուք ծանոթանայք, բայց վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ իմ շատ սիրելի ընդդիմադիր չակերտավոր անձնավորություններին՝ սսկվեք, նստեք տեղներդ։ Ինձ մի համեմատեք ձեր հետ։ Ես ունեմ իմ սկզբունքները, իմ նվիրվածությունը, ես 8 տարի եղել եմ իմ վարչապետի կողքին եւ իմ թմի կողքին։ Այնպես չի, որ ես հիմա դավաճանել եմ, պարզապես ես այն եզակի երևի կուսակցականներից եմ, որ տեսնում եմ սխալ, տեսնում եմ թերություն, բարձրաձայնում եմ, իհարկե առաջուց ներքին կարգով, եթե չի ստացվում, նոր արդեն հանրային կարգով։ Լավ եղեք, հաջողություն։